հեղափոխության վտանգի պարագայում եղել է իշխանության փոխանցում։ Հիմա պատճառները հետևյալն են. հսկայական լարվածություն է եղել երկրի ներսում։ Դրա ինդիկատորները կային։ Եւ Էլեկտրիկ Երևան կար, եւ 16 թվականն էր, եթե չեմ սխալվում, գնդի զավթումը 3 զոհ։ Եւ գնդի այդ 3 զոհի պարագայում ահաբեկչական ակնհայտ գործողության հազարավոր մարդիկ դուրս են եկել ի պաշտպանություն ահաբեկիչների։ Դա նորմալ չէ։ Ես այն ժամանակ նաև հրապարակային ասացի, դա դեղին քարտ է։ Չափազանց մեծ բաներ, ասենց հակում կար քաղաքական մոնոպոլիայի, տնտեսական մոնոպոլիաների, եւ սա նյարդացնում էր ուղղակի։ Հանրային շատ լուրջ լարվածություն էր ստացվում։ Քաղաքական ինչ որ դիզայնի բան կար ստեղ, որ ընդդիմության դաշտը թարմացնելու, չէ, թարմացնելու տպավորություն կա, որ այդպիսի մի ծրագիր կար, որովհետեւ գործող ակտիվ ընդդիմադիրները հայտնվել են իշխանական ցուցակներում եւ նոր դեմքեր են հայտնվել այդ դաշտում, որից մեկը նաև Նիկոլ Փաշինյանն է։ Դրա համար է այդ հարցերը ցենց օդում կախված։ Իմ մոտ հարցը հետևյալն է. լավ, չէին զեկուցում, որ կա լարվածություն, նույն եւ հանրապետական շրջանակներից եւ համապատասխան մարմիններից։